Բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախագահ Վագն Խաչատուրյանը առաջադրվել է Հանրապետության նախագահի թեկնածու, ընդ որում առաջադրվել է ազգային ժողովի 65 պատգամավորների կողմից, ինչը որոշակի վստահություն է հաղորդում, որ պարոն Խաչատուրյանը ոչ միայն առաջադրվել է, այլև կընտրվի Հանրապետության նախագահի պաշտոնում, և ես նախ ուզում եմ ընդգծել այս փաստը, այս պահին չեմ շնորհավորում, երևի պատեհ չի առաջադրվելու առիթով շնորհավորել, երևի պատեհ է ընտրվելու առիթով շնորհավորել, և ես հույս ունեմ, պարոն Խաչատուրյան, որ մինչև ընտրությունը, որը տեղի ունենալու մարտին, դուք կկատարեք բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարի ձեր դերակատարումը լիարժեք, և այս ընթացքում կշարունակենք արդյունավետ կերպով աշխատել միասին կառավարությունում։ Համեցեք։ Մեծ արգով պարոն վարչապետ, նախ շատ շնորհակալություն վստահության համար, ես հասկանում եմ ինչ է նշանակում, հատկապես քաղաքական ուժի համար առաջադրել թեկնածու, ես չասեմ, պետպես է պետք անի։ Քաղաքական կուսակցության ներսում արժանի ավելի մարդիկ կան հաստատ, բայց քաղաքական կուսակցության այդ որոշումը շատ բարձր գնահատական է արժանի, իմ անձնապես գնահատականն եմ ասում, որովհետև դա պետք կարինի վեր կանգնել ամեն ինչից, հանուն այն նպատակների, որով առաջնորդվում է այսօրվա կառավարությունը, այսօրվա իշխանությունը, քաղաքացական պայմանագիր կուսակցությունը այդ նպատակների իմ առաջադրման հետ կապված։ Շնորհակալություն եմ հայտնում և կուսակցությանը, շնորհակալություն եմ հայտնում և պատգամավորներին, 65 պատգամավորներին, ովքեր իմ թեկնածուն են առաջադրել։ Իրականում ժամանակը կգա, կհասցնենք մնացածի մասին խոսել, բայց համոզված եղեք, որ այն ինչ որ նախագծվել է այս իմ թեկնածության հետ կապված, հետագայում համատեղ աշխատանքի արդյունքում կտա իրականում այն ծրագրերի իրականացման մեծ հնարավորություն, որի մասին մենք բոլորս ամենուր խոսում ենք այստեղ կառավարություն։ Եվ երկրորդը, պարոն վարչապետ, ուզում շնորհակալություն հայտնել նաև վստահելու համար իմ աշխատանքը շարունակելու կապակցությամբ, ես ավելի մեծ եռանդով և պատասխանատությամբ եմ պատրաստում աշխատել, և նաև ավելացնեմ, ուղղակի ինձ համար շատ գործնական աշխատանքային մթնոլորտ է կառավարությունում աշխատելը, նաև փորձ ձեռք բերելու մեծ հնարավորություն, սա պատահական խոսքեր չեմ ասում, ամեն անգամ ես ինքս մի նոր բան եմ գտնում, երբ որ մասնակցում եմ մեր նախարարական կոմիտեին։ Հավատացեք, որ կշարունակեմ աշխատել ավելի մեծ եռանդով և կփորձեմ այս ընթացքում նաև ավարտին հասցնել այն ծրագրերի մի մասը, որի մասին մենք խոսում ենք, ես առաջիկայում երևի դրա մասին առիթ կրնի խոսել։ Շնորհակալություն։ Շատ լավ, շնորհակալ եմ, պարոն Խաչատրյան, ընդ որում այո, ես կարևոր եմ համարում ընդգծել, որ այո, սահմանադրության բերումով Հանրապետության նախագահը ըստ էության վերկուսակցական գործունեություն է ծավալում և առաջնորդվում է ազգային և համազգային շահերով, պետական շահերով, ես հավատացած եմ, որ կառավարությունը նույնպես առաջնորդվում է պետական, ազգային և համազգային շահերով, խորհրդարանը նույնպես առաջնորդվում է այդ շահերով, այստեղ պիտի գործի իշխանությունների բաժանման սկզբունքը, սահմանադրությունը հստակ գծագրել է, թե իշխանության տարբեր թևերը ինչ լիազորություններ ունեն և ինչպես պետք է համագործակցեն, և այո, շատ կարևոր եմ համարում, որ իշխանության թևերը մեկը մյուսին լրացնեն և ոչ թե մեկը մյուսին հակադրվեն, ինչը չի նշանակում, որ չկա բանավեճ, ես պիտի ընդգծեմ հետևյալը, որ կառավարության և խորհրդարանական մեծամասնության միջև էլ քաղաքացիական պայմանագիր
հմբակցության կամ մշտական բանավեճ հարցերի քննարկում, ավելին ասեմ, կառավարության ներսում էլ կա մշտական բանավեճ, եւ դուք նշում եք նախարարական կոմիտեները, տարբեր քննարկումներ, նրանք ովքեր այդ նիստերին մասնակցում են կարող են արձանագրել այդ փաստը, այստեղ խնդիրը հետեւյալն է, որ իսկապես մենք ընդհանուր ուղենիշ ունենանք, ընդհանուր ռազմավարություն ունենանք, իշխանության բուրգի ներսում հակադիր շարժումներ չլինեն, որովհետև բոլոր դեպքերում հակադիր շարժումներ իշխանության ներսում, այսինքն մեխանիզմ է խաթարում աշխատանքի։ Էլ եմ ասում, սա չի նշանակում, որ բոլորը ամենտեղ, ամեն ինչում ունեն նույն կարծիքը, ոչ, նշանակում է, որ քննարկումների արդյունքում կարողանում են գալ ընդհանուր եզրակայության եւ ընդհանուր կարծիքի, եւ այդ ընդհանուր կարծիքը ունի որոշակի կոմպոնենտներ արտահայտված տեսակետերից, մտքերից։ Բայց դուք ճիշտ եք, պարոն Խաչատուրյան, մենք այս հարցը քննարկելու առիթ դեռ կունենանք առաջկա մեկ ամսվա ընթացքում, դրանից հետո։ Այս պահին ես պարզապես ցանկացա ընդգծել, որովհետև դա շատ կարևոր իրադարձություն է, եւ ուզում եմ ասել, որ նաեւ քաղաքացիական պայմանագիր խմբակցության մյուս անդամները առաջադրման փաստաթուղթը չեն ստորագրել տեխնիկական իրավական պատճառներով, ազգային ժողովի նախագահը ըստ էության նրա պատգամավորական գործունեությունը կասեցված է, եւ նա ներկայումս կատարում է հանրապետության նախագահի լիազորությունները, խմբակցության մյուս պատգամավորները գործուղման մեջ են, հանրապետությունում չեն, եւ առաջադրման փաստաթուղթը չեն ստորագրել այս բերումով։ Ես նկատի ունեմ, որ ըստ էության առաջադրման հարցում քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության, քաղաքացիական պայմանագիր խմբակցության միջև կա ներդաշնակություն, եւ ինչը վստահություն է տալիս, որ առնվազն երկրորդ փուլում մենք կունենանք հանրապետության նախագահի ընտրություն, այսինքն ընտրությունը կկայանա, եւ մենք կշարունակենք մեր գործունեությունը արդեն նոր կարգավիճակներում, որից հետո կառավարության կազմում կլինի համալրում, բնականաբար նոր նախարար կնշանակվի, բայց իրադարձություններից առաջ չանցնենք, այս պահին արձանագրումը այն է, ես ճիշտ հասկացա, պարոն Խաչատրյան, որ միջև Հանրապետության նախագահի ընտրությունը լիարժեք կերպով շարունակելու է կատարել նախարարի պարտականությունները։